Եթե մի քանի տարի առաջ կարելի էր լսել կամ մեկի մրցաշարերից կամ դիտել հեռուստացույցով, ապա այսօր ընկերության եթերում յուրաքանչյուր շաբաթ եւ կիրակի կարելի է դիտել այդ մրցաշարերում հանդես եկող հայ մարզիկներին։ Ողջույն ներ։ Այսօր դուք կրկին հնարավորություն ունեք դիտելու իմ կողմից ցուցադրվող ճիշտ հարվածների կատարումը, որը հիմնականում կիրակոմից ամենագնահատված մարզաձև կամ եկի ռինգերում։ Եվ այսօր այդ առիթով այստեղ ենք հրավիրել բոլորիս սիրված եւ ճանաչված դերասան Նորայր Սահակյանին։ Ողջույն Նորայր։ Ողջույն ընկերոջ։ Ամյուն պետք ենք շմարտական, չէ՞, արդեն։ Ինչպես է տրամադրությունը։ Հիանալի։ Ինչպես է տրամադրված այս մարզումներին։ Իհարկե մարտական։ Շատ հիանալի է, մարտական տրամադրվածությունը դա բնորոշ է կամ զվող բոլոր մարզիկների համար։ Արգելի բարեկամներ, եկեք եւս մեկ անգամ դիտենք Կոզայի եւ Տակայուկի Կահիրուի Մակի կողմից կատարված հարվածները։ Կամ 1.90% մարտական արվեստներից դրական առումով տարբերվում է նրանով, որ կամ եկուն թույլատրվում է կատարել ծնկ։ Այսօր մենք Նորայրի հետ փորձենք սովորել հենց հարվածը, որով էլ Կոզո Տակեդային նոկաուտի հասցրեց Տակայուկի Կահիրուին։ Ինձ թվում է բազմաթիվ հարվածային մարզաձևերը ներկայացնող մարզիկներին կհետաքրքրի, թե ինչպես պետք է կատարել ծնկի հարվածը։ Ովքեր հետևում են մեզ, հիմա ես կներկայացնեմ, թե ինչպես պետք է կատարել ծնկի հարվածը։ Հարվածը տեղի ունենում երկու ձևով՝ քռիշքային թե կանգնած դիրքում։ Ներկայացնեմ առաջին հերթին կանգնած դիրքում ունեցող հարվածը, ոնց է տեղի ունենում։ Առաջին հերթին հետևի ոտքով ուղիղ բարձացնում ենք դեպի վերև հնարին չափ։ Հարվածը պետք է կատարել կոնքով եւ որոշ չափով կոնքով պտույտ կատարել դեպի առաջ։ Այս հարվածը կարող է տեղի ունենալ նաեւ թռիչքով։ Ձախ հարված, ես հարվածելու եմ աջ ծնկով։ Նկատեք, թե ինչ մեծ արագությամբ սովորեց կատարել ծնկի հարվածը Նորայր Սահակյանը։ Շնորհակալություն ենք հայտնել քեզ ծնակության համար։ Նովիկ ջան, իրոք մեծ բան արեցիք այսօր ու մեծ սովորեցի։ Եթե ոչ ռինգում, ապա կյանքում անպայման պետք կգա սպորտը։ Արգելի բարեկամներ, այսօր այսքանը։ Զանգարեք հետևյալ հեռախոս համարին, գնահատեք առողջապահելակերպը եւ եկեք մարզեցին։ Ձեզ հետ է Նորայր Սահակյանը եւ Հայաստանի Կամեկ Ֆեդերացիայի նախագահ Հովհաննես Հովհաննեսյանը։ Մինչ հաջորդ շաբաթ նույն ժամին, իհարկե ATV հեռուստաընկերության եթերում։